Կազմը պատրաստ, սպասում են գլխավոր մրցավարի Սուլիչին, ահա այն հնչած է եւ այսպես մեկնարկած է հանդիպումը։ Կարելի է ցանոթանալ մրցող թիմերի կազմերին եւ հետո արդեն կխորանանք տակտիկական սխեմաներով, բացակայություններով, դիմենք վիճակագրության սխեմաներից եւ իրենք մեզ ցույց կտան, թե ինչպես կարելի է ֆուտբոլ խաղալ։ Վտանգավոր է հարված զարպասին առաջին վտանգավոր պահը եւ առաջինը Խաչումյանը։ Վստահ է փոխանցում արված եւս մեկ շանս եւ այստեղ արդեն փրկվում է, ոչ, չի փրկվում արված եւ գոլ։ Նոան բացում է հանդիպան Աշիվը, Նոան դառնում է գոլ եղինակ, առաջին առաջինն է ասնում աջակցության, տան տերերը բացում են Աշիվը 1-0։ Այսա արդեն հետաքրքիր է ավելի դարձնում պայքարը, դեն կրկնապատկերը։ Տեսեք, Սպատարոյի փոխանցումից հետո Մաքսիմ Մայրովիչը հաղթեց Ալեքսին։ Ինչ էին անում այստեղ պաշտպանները, որքան վատ հարվածեց Սանի առաջին արդյունավետ գործողության։ Եվս մեկ կրկնապատկեր ենք դիտում գոլի, չկար խաղից դուրս վիճակ այստեղ Սպատարոյի փոխանցումից հետո, որքան անարքի էլ հարվածեց դարպասին Մաքսիմ Մայրովիչ, իսկ Անջելո Մենեզեսը չափազանց անզգույշ գործեց Մայլսոն Լիմային, փոխանցում դեպի Դուգանային հրապարակ, բայց Վալերիո Վիմերկատին շատ վստահ է հերաստում գնդակ Օտուբանջո, Մալաքյան, Մայլսոն Լիմա, փոխանցում արված եւ գոլ 1-1։ Ու նորից Սերգեյ Վակուլենկո, երբ չկա ոչինչ անելու, երբ հիասքան ճուղակի գոլ հեղինակ դարձավ, իդեպ այստեղ Նոայի պաշտպանությունը կարելի է երկուս նշանակել։ Վտանգավոր է, նորից Սպատարու փոխանցում, չկա խաղից դուրս, եւս մեկ հարված եւ ինչ է անում այստեղ Ռոկաս Կրուշնաուսկասը, որոշեց ինքը հարվածել, հարվածեց մոտակա անկյունը, վտանգավոր է Օտուբանջո։ Ինչ պատկեր է, ինչպես Դանի Սպատարուն շրջանցեց մրցակցին, ես անպայման զուգահեռներ կանցկացնեմ համաշխարհային ճանաչում ունեցող մեկ այլ դրվագի հետ, հարված եւ ինչի համար այսքան թույլ։ Գերգերաս գնդակը փոխանցեց առաջ, որքան բազմազան է գրոհում Նոան, Մայրովիչ, Կագերմազով փոխանցում, Աբակումովն է փրկում, եւս մեկ հնարավորություն, այ այստեղ արդեն արված չկար։ Կոշ պայքարեր, շատ կոշ պայքարեր Օտուբանջո, Օտուբանջո շրջացում է, Օտուբանջոն հարված դարպասին, շատ սխալ որոշում կայացրեց Օտուբանջոն, կարելի էր ընդամենը փոխանցում։ Հիշեցնեմ, որ Միխայել Կովալենկոյի գոլին պատասխանել է Սերգեյ Վակուլենկոն, երկու թիմերի կազմերում էլ աչքի են ընկել պաշտպաններ։ Եվ հիմա տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Կարելի ասել երկու թիմերին էլ ձեռնտու չէ ոչ ոքին։ Փոխանցում Տուգանային հրապարակ, շատ ուժեղ փոխանցում էր արված, Կոջոկասեն, Արարատ Արմենյան է անցնում գրոհի, չկա կանոնների խախտում Անտոնովի հետ պայքարում, փոխանցում արված, բարձր էր ու շատ վատ եւ այլ տարբերակ երևի չկար մրցավարի համար։ Փոխանցում Տուգանային հրապարակ, հարված եւ Դմիտրի Գուզ շատ լավ թողեց գնդակն Ալեքսին, փոխանցում դեպի Կոբյալկոն, Նապետյան, Նապետյան արված, շատ ուշ էր, շատ Ալեքսին, Կոբյալկո արված եւ վերացնում է գնդակը Վալերիովի Մերկատին, հա փոխանցում Օտուբանջո արված եւ փրկվում է, քնակ պարգևեց Նոային, իսկ հիմա ժամանակը լրացել է, փոխանցում Փապուկ, փոխանցում արված դարպասին, հարվածողը Դանի Սպատարուն էր, եթե չեմ սխալվում, կարող էր հաղթանակ պարգևել հիմա, այո, կարող էր հաղթանակ պարգևել Նոային, բայց ոչ, վերջ բարեկամներ, ավարտված է հանդիպումը, Նոա Արարատ Արմենիա 1-1,
Արարատ Արմենյան վաստակած միավորների